Tuk di tu me Hera në Karën. Hera në Karën zeva qafovska i po meng zërëcu meng së nëndina vë tangucian të ishqyucian të ishqyucian marë mëni së nënda më tërkian vë tangucian varë qyucian petë vahet Danilan e hetë. Varë zes parën Danilan, duk me zlësu meg. Barzes barna Abraham janë lësëmën zes. Meng khoselu e në zërë kohëmi cilë ka nësë fokur e mën rejderi masin jef nakhja vërash mi harës. Duk da në meg menak të postika nësian hetë. Մենք վերջին օրերին դանում ենք ոստիկանության ուժերի հետ համատեղ, անհրաժեշտության դեպքում, այսինքն մի մասը ոստիկանության ուժերի հետ համատեղ, մյուս մասը իր առօրյա խնդիրներով ընթացիկ գործերը առանձնանում։ Որն է այն հաստատությունների շրջանակը, որը դուք ստուգում եք Երևանում, Հանրապետությունում, որոնք է այդ կազմակերպությունները։ Տվյալ միջոցառման շրջանակներում մենք ստուգում ենք պարետի 63 որոշման սահմանված պահանջների կատարման ընթացքը, որը թե հանրային սննդի կետերի համար, թե իրացման կազմակերպությունների համար հստակ սահմանել է կանոններ, որոնք պետք է ամբողջությամբ պահպանվեն, և չպահպանվելու դեպքում արդեն մենք ստիպված ենք լինում տնտեսվարող սուբյեկտների մոտ կազմենք համապատասխան արձանագրություններ։ Այսինքն, եթե ավելի պարզ ասենք, սրճարանները, ռեստորանները, խանութները, մոլերը, սուպերմարկետները, ամեն ինչ։ Այո, խոսքը վերաբերվում է ինչպես անձնակազմի դիմակներ կրելուն, ախտահանիշ նյութերի առկայության, աղբամանների առկայության, աղտահանման գրաֆիկներին, սոցիալական հեռավորության պահպանմանը պահանջները բազմաթիվ են, որոնք շարադրված են, ոչ նշեցի կոնկրետ հանրային սննդի համար, պարետի 63 որոշման 7-րդ հավելվածով։ Արդյոք դուք ստուգում եք նաև սուպերմարկետները, մոլերը, խանութները։ Այո, խանութներում տվյալ այսօր մենք ամբողջ օրը մեր ուսումնասիրությունները իրականացրել ենք գյուղատեսական արտադրանքի շուկաներում, Երևանի տարբեր վարչական շրջանների։ Մեր վերջին կետը եղել է նոր Նորքի զանգվածում գործող գյուղատեսական արտադրանքի 2 շուկաները։ Տվյալ պահին դեռևս մեր աշխատանքները շարունակվում են, ես չգիտեմ երևում է թե ոչ, ներկա պահին մենք գտնվում ենք ևս հանրային սննդի կազմակերպման տարածքում և ինչպես նախորդ օրերին դեռևս շարունակվելու են, ելնելով աշխատանքի գրաֆիկից տարբեր հանրային սննդի կազմակերպությունների անհրաժեշտությունը առաջանում այցելությունները կազմակերպել օրվա տարբեր ժամերին։ Իսկ արդյոք դուք ունեք ինչ-որ ստուգումների պլան, գրաֆիկ, դուք ինքներդ ունեք, թե ընթացքում որոշում եք մի հատ էլ ստեղ մտնենք, մի հատ էլ ընտեղ մտնենք։ Մենք ունենք Երևան քաղաքի վարչական տարածքներում գործող հանրային սննդի կազմակերպությունների մասին տեղեկատվություն։ Բացի դա, մենք ունենք պլան, որը որ մենք ստանում ենք պարետատան կողմից, որը համաձայնեցում է բոլոր շահագրգիռ տեսչական մարմինների և ոստիկանության հետ միասին, համաձայն, որի արդեն ժամանակացույցի պլան գրաֆիկ կար մշակած, թե Երևանի որ վարչական շրջանում ինչ միջոցառում է իրականացվելու, համատեղ միջոցառումների մասին ախոսքը։ Բայց միայն Երևան քաղաքի վարչական շրջաններում չի, մեր աշխատանքը Հանրապետության բոլոր մարզերում իրականացում են աշխատանքներ մեր մարզային կենտրոններից մասնագետների կողմից, և ներկայումս այնտեղ ևս աշխատանքներ կան։ Մենք առաջնորդվել ենք պարետի 63 որոշման հաստատված պահանջներով, և ըստ դրա արդեն կանծառայության պետի համապատասխան հրամանները, որով մենք առաջնորդվում ենք։ Այսինքն, այո, մենք նախորոք պլանավորում ենք մեր աշխատանքները, չնայած լինում են դեպքեր, երբ որ ըստ անհրաժեշտության ստանում ենք ահազանգ, այս կամ այն վայրում պարետի պահանջների չպահպանման վերաբերյալ, և ստիպված ենք լինում գրաֆիկից դուրս այցելություններ կազմակերպել ևս։ Կարող եք ներկայացնել, ասենք, վերջին շաբաթվա վիճակագրությունը, քանի օբյեկտ եք ստուգել, ում եք տուգանել, ում գործողությունն եք կասեցրել։ Մայիս ամսվա ընթացքում ստուգվել է 850-ից ավել հանրային սննդի կազմակերպություն, երեկվա դրությամբ արդեն 107-ի մասով մենք ունեցել ենք պարետի որոշումներ, կիրառել սահմանափակումներ գործնեության 24 ժամով։ Վերջի 2 օրերի ընթացքում ևս բազմաթիվ ցավոք սրտի, պետք է նշեմ, որ ևս եղել են կազմակերպություններ, որտեղ որ արձանագրվել են անհամապատասխանություններ, և մենք արձանագրությունները սահմանված կարգով ներկայացրել ենք պարետատուն, հետագա արդեն որոշումները կկայացվի նրանց կողմ, պարետի կողմից, պարետատան և պարետի կողմից։
Պատժամիջոցների մասին արդյոք միայն 24 ժամով կասեցումն է, թե կա նաև տուգանքներ կամ ավելի երկար ժամկետով կասեցումներ։ Դա առաջի անգամ իրավախախտում, այսպես ասած, չարտերտավոր իրավախախտում թույլ տված տնտեսվարողներին այ վերաբերվում 24 ժամով սահմանափակելը։ Եթե տնտեսվարողների կողմից կշարունակվի նմանատիպ գործնություն իրականացնելը, այսինքն պահանջները չհարգելով գործնություն իրականացնելը, արդեն իսկ կլինեն ավելի խիստ պատասխանատվության միջոցներ։ Արդյոք դուք սկզբից զգուշացնում եք տնտեսվարողին, այսինքն առաջին անգամ, որ գալիս եք, ասում եք, այսինչ բանը սխալ է, խնդրում ենք ուղղել և հետո ստուգում եք ուղղելը, թե չէ։ Գիտեք, մենք արդեն իսկ մարտ ամսից սկսած, երբ որ Հայաստանի Հանրապետությունում արտակարգ դրություն հայտարարվեց, մենք ինքներս ունեինք մշակած որոշակի ուղեցույցեր, որը որ տնտեսվարողներին բաժանել ենք, թե արտադրությամբ զբաղվողներին, թե իրացման ցանցերին և թե հանրային սննդի կազմակերպություններին։ Եվ ընդդեմ կար այն բոլոր պահանջները, որը որ ներկայումս զետեղված է բարետի 63 որոշման մեջ, եւ չկա որ միցե մի տնտեսվարող, ով որ ասի, որ իրենք տեղեկացված չեն եղել այդ պահանջների մասին, առավել եւս, երբ որ զանգվածային լրատվամիջոցներով, մասնավորապես մեր լրատվական ծրագրերով ամեն օր լուսաբանվում է այդ պահանջների մասին։ Եվ ինչու՞ չէ, նաև Հանրապետության վարչապետը ինքը իսկ բարձր է համարում քաղաքացիներին ևս տեղեկացնել այն փոփոխությունների մասին, այն որոշումների մասին, որոնք որ կայացվում են։ Եվ ինձ թվում է, որ մենք չունենք քաղաքացի, ով որ տեղյակ չլինի պահանջներին։ Եկեք պահանջների մասին այնուամենայնիվ խոսենք։ Դուք ասում եք, ստուգում ենք գյուղատնտեսական շուկան, այնտեղ երևի պահանջները այլ են, իսկ ասենք սննդի օբյեկտում այլ են։ Ես խնդրում եմ տարբերությունների մասին։ Ելնելով տվյալ օբյեկտների առանձնահատկությունից, այո, պահանջները այլ են, օրինակ հանրային սննդի կազմակերպություն մոտ գործելուց ջերմաչափում է իրականացվում քաղաքացիների, ինչպես նաև մեծ առևտրի կենտրոններ մոտ գործելիս, բայց սովորական խանութներ մոտ գործելիս հաճախորդների ջերմաչափելու անհրաժեշտություն չկա, այլ անհրաժեշտություն կա լինել անպայման դիմակներով և ձեռնոցներով։ Հանրային սննդի կետերում խոհանոցների, սանհանգույցների և գլխավոր մուտքի մոտ պետք է լինեն աղբարքեր, որոնք աղբարքեր, ավտահանիչ նյութեր և անձեռոցիկներ խանութում, քանի որ մենք չունենք խոհանոց, տվյալ պահանջը կիրառելի է միայն հանրային սննդի կազմակերպություններում։ Եվ ևս նմանատիպ պահանջներ կան, որոնք որ մի փոքր իրարից տարբերվում են, բայց ընդհանուր ռեժիմի տեսանկյունից պահանջները անձնակազմի անձնական հիգենայի կանոններն են, ձեռնոցներով, դիմակներով, ախտահանիչ նյութեր, օրինակ հանրային սննդի կետերում մենք մշտապես հետևում ենք նրան, որպեսզի երկու տարբեր սեղանների վրա նստող հաճախորդների միջև սոցիալական հեռավորությունը լինի 1.5 մետրից ոչ պակաս։ Շատ տնտեսվարողների մոտ դա առաջացնում է որոշակի անհարմարություն, որովհետև բնականաբար նրանք չկան շատ սեղան ունենան, ակնկալում են, որ այդքան շատ հաճախորդ կունենան, բայց նրանք էլ հասկացան, որ պարետատան կողմից պատահական չի նման պահանջներ ներկայացնելը, և որոշակի սեղաններ, եթե հնարավորություն ունեն, դուրս են բերում, կամ կարող եք դուք քաղաքում հանդիպել նաև հանրային սննդի կետեր, որտեղ որ սեղանների վրա նշված է, որ սեղանը չի սպասարկվում։ Իսկ տարբերություն բաց և փակ տարածքների միջև, հա, այսինքն եթե բացօթյա սրճարան է ասենք և փակ, այդտեղ տարբերություն կա պահանջների։ Փակ տարածք գործելուց մենք ասում ենք, որ պետք է հաճախորդը լինի դիմակով ջերմաչափվի, բաց ու փակի մեջ այդքան տարբերություն մենք չենք դնում, բայց գիտեք ինչ մի հետաքրքիր իրականություն ունենք, մենք այսօր փակ տարածքներում գրեթե մենք հաճախորդներ չենք տեսնում։ Նույն քաղաքացիները ձգտում են բաց տարածքներում նստել այսօր, քանզի թե փակ տարածքներում, որտեղ փոքր, ասենք կենտրոնում, եթե մենք նայենք վիճակագրությունը, հա, մեր կատարած աշխատանքների, գրեթե 90%-ից ավել տնտեսվարող սուբյեկտների մոտ գործում են միայն բաց տարածությունները, որովհետև մարդիկ ինքնին իրենք են խուսափում փակ տարածքներում նստելուց։ Եվ նաև կարևոր պայման ասեմ ձեզ, որ յուրաքանչյուր հաճախորդին սպասարկելուց հետո և միջև հաջորդ հաճախորդին սպասարկելը տվյալ սեղանը, գույքը, աթոռ պետք է ախտահանվեն սպիրտային ախտահանիչներով, 60-80% ծավալային մասնացող սպիրտի լուծույթներով, և դա անհրաժեշտություն է։ Անհրաժեշտություն է նաև յուրաքանչյուր սեղանի վրա, որպեսզի լինի ախտահանիչ նյութ, դա չընդունենք մենք, որ դատարկ սեղանի վրա էլ պետք է լինեն ախտահանիչ նյութեր, բայց յուրաքանչյուր սպասարկվող սեղանին տվյալ տնտեսվարող սուբյեկտի պատասխանատու անձինք պետք է մոտեցնել նաև ախտահանիչներ, որպեսզի մարդիկ հնարավորություն ունենան իրենց ձեռքերը ախտահանեն
օգտվելու ընթացքում։ Ձեր ասած 1.5 մետր վերաբերվում է նաև բաց տարածքներին։ Այո, նաև բաց տարածքներին է վերաբերվում այդ 1.5 մետրը։ Սննդի օբյեկտում մարդիկ պետք է լինեն դիմակներով հաճախորդները, և եթե դիմակներով են, ինչպես են նրանք սնվում։ Չէ, մենք արդեն դիզդակը ասնենք մարալվի, մենք չենք կարող ասել, որ նրանք պետք է լինեն դիմակներով, ընդամենը նրանք փակ տարած մուտ գործելուց, այսինքն պետք է լինեն դիմակներով, ջերմաչափեն և մուտ գործեն հանրային սննդի տարած, դրա համար ենք մենք ասում, որ պետք է լինեն աղբամաններ, որպեսի նրանք կարողանան իրենց այդ ձեռնոցները, դիմակները ըստ անհրաժեշտության, եթե մեկ անգամյան և փոխարինման անհրաժեշտություն կա, գցեն համապատասխան աղբամանների մեջ։ Հանրային սննդի կետում օգտվելուց հետո նրանք նորից իրենց ձեռքերը ախտահանեն, իրենց մոտ եղած դիմակը դնեն իրենց դեմքին և դուրս գան։ Պահանջում նաև, որ մուտքի մոտ ջերմաչափվեն, և եթե կա ջերմություն, արձանագրվում է ջերմություն տվյալ հաճախորդի մոտ, նրա մուտքը հանրային սննդի տարածք պետք է արգելվի, և տվյալ քաղաքացու վերաբերյալ նաև նախ նրան պետք է հորդորվի դիմել առողջապահական մարմիններին հետազոտման համար, և ըստ անհրաժեշտության արդեն տեղեկացվի նրանց դրա մասին։ Իսկ մատոցողները, խոհանոցի աշխատողները պետք է դիմակներով և ձեռնուցներով լինեն։ Այո, մատուցողները, խոհանոցի աշխատողները, այսինքն սպասարկող անձնակազմը ամբողջությամբ պետք է լինեն ձեռնոցներով և դիմակներով։ Դա վերաբերում է նաև իրացման կազմակերպություններին տվյալ պահանջը, և մենք այսօրվա մեր շրջայցի շրջանակներում ևս որպես պահանջ, հա, այսպես ասենք, նայել ենք, արդյոք պահպանում են տվյալ կանոնները մեր քաղաքացիները, թե ոչ, անգամ գյուղատեսական արտադրանքի շուկաներում, որովհետև դա պետք է մենք յուրաքանչյուրս գիտակցենք, որ մեր ամենօրյա հետևողական աշխատանքի և մեր անձնական հիգենայի կանոնները պահպանելով մենք կարողանանք հաղթահարել այն իրավիճակը, որը որ ստեղծվել է երկրում։ Իսկ եթե սուպերմարկետի դրամարկղի մոտ կանգնում են հերթ, նրանք պետք է դարձյալ 1.5 մետրի վրա կանգնեն իրարից։ Այո, միանշանակ սոցիալական հեռավորությունը պետք է պահվի, անկախ նրանից դա սուպերմարկետի դրամարկղի մոտ է հերթը, թե այլ վայրում, անգամ եթե դուք նայեք վերջին օրերին կնկատեք, որ մեր զանգարներում մարդիկ շախմատաձև են դասավորվում, արդեն իսկ աշկի համար էլ է հետաքրքիր, մարդիկ սոցիալական հեռավորությունը ասածը պահելով, երբ որ ժամանակին մենք սովոր ենք, որ նույն կանգարներում կուտակումներ կար, մարդիկ իրար կիպ հավաքված սպասում էին տրանսպորտի, հիմա շախմատաձև են շարվում մարդիկ, որպեսզի այդ հեռավորությունը լինի։ Դրա մարկերի մոտ կա համապատասխան գծանշումներ, մեկ հաճախորդից մինչև մյուս հաճախորդը հեռավորության, որպեսզի նրանք ևս հուշում, հա, որպես թե ինչ հեռավորություն պետք է պահեն սոցիալական մեկը մյուսից, և այդ պետք է անպայման այդ հեռավորությունը պահվի։ Այդ գծանշումները պարտադիր են, պահանջ են, թե ըստ տնտեսվարողի ցանկության։ Ինչը չլսեց։ Այդ գծումները, հերթի հետ կանգնելու գծերը, դրանք պարտադիր պայման են։ Եթե չեմ սխալվում, 63 որոշման 6-րդ հավելվածով է սահմանված, որ պետք է ապահովեն գծանշումներ, որպեսզի սոցիալական հեռավորությունը լինի պահվել։ Եվ մեր սուպերմարկետներում ճիշտն ասած նոր չի դա, որ պետք է լինի, այդ պահանջն էլ նոր չի, ինքը սկսած մարտ ամսից արդեն, երբ որ մենք հատուկ ռեժիմի էինք անցնում, բարետական կողմից եղավ այդ ցուցումը, և մարդիկ այդ սոցիալական հեռավորությունից ելնելով սուպերմարկետներում սկսեցին գծանշումներ իրականացնելը։ Բայց պետք է մենք ապավինենք մեր յուրաքանչյուրի գիտակցությանը, և ինքներս սոցիալական հեռավորությունը արդեն պահելը դառնա մեր համար սովորական։ Համաձայնեք, որ հիմա ամառը սկսվում է, և ջերմաստիճանը կլինի 30-40 աստիճան, շատ ծանր կլինի դիմակներով, հա, և դուրսը, և ներսը, այնուամենայնիվ մարդկանց պետք է հորդորել դիմանալ։ Ես համաձայն եմ ձեզ հետ, բայց մենք այլ տարբերակ չունենք, եթե մենք ուզում ենք հաղթահարենք կորոնավիրուսով պայմանավորված համաճարակը, մենք ստիպված պետք է մի քիչ մեծ նեղություն պատճառենք, որպեսզի հետագայում անցնենք մեր բնականոն կյանքին։ Այլապես մենք ամեն օր ավելի դեպի վատացում, եթե գնացող տենդենսներ ունեցանք, դրանից ոչ մի լավ բան չի լինելու, ոչ մեզնից յուրաքանչյուրին, ոչ մեր երկրի համար ընդհանրապես։ Վերջին հարցը, պարոն Դանելյան, որքան աշխատակից կա ձեր վարչությունում, և արդյոք բավարար ռեսուրս ունեք, որ ամբողջ հանրապետությունում ստուգումներ անցկացնեք։
տվյալ պահին մարզային մեր տարածքային կենտրոններն են ներգրավված վերահսկողության մեջ։ Երևան քաղաքում մենք ամեն օր 5 առանձնացված խմբեր ունենք, որոնք որ ներգրավված են վերահսկողությանը։ Խմբերում առնվազն 2 աշխատակից է ներգրավված։ Մենք այնպես ենք արել, որ իրար հերթափոխով, այսինքն ամեն օր նույն խմբերը չլինեն, որպեսզի նրանք էլ, այսինքն մենք էս հանգստյան օրերին էլ, եթե նկատում եք, աշխատում ենք ամեն օր ծանրաբեռնված ռեժիմով։ Ամեն դեպքում մենք աշխատում ենք այնպես մեր աշխատանքները դասավորենք, որ բավարարի քանակը, չնայած նրան, որ տնտեսվարող սուբյեկտների քանակը շատ մեծ է, և եթե մեզնից յուրաքանչյուրս չփորձենք ինքներս հետամուտ լինենք պարետատան որոշումներին, միայն մեր տեսչական միջոցառումները բավարար չեն լինի դրան։ Ուզում ենք ունենանք 500 աշխատող, եթե քաղաքացիներով բոլորով լինենք անտարբեր, միևնույնը չի բավարարելու։ Բայց եթե մեր քաղաքացիական պարտքը, այսպես ասած, համարենք պահպանել սոցիալական հեռավորություն, պահպանել անձնական հիգիենայի կանոններ, խանութներում լինել ուշադիր, և ինչու՞ չէ, յուրաքանչյուրս, եթե տեսնում ենք, որ խանութում վաճառողը դիմակ չի կրում, ինքներս զգուշացնենք նրան, որ դիմակը պետք է քթից ներքև չկա, այսինքն օգտագործել պատշաճ ձևով, ինձ թվում է շատ ավելի հեշտ մենք կհաղթահարենք այս ամեն ինչը։ Շնորհակալություն, պարոն Դանելյան։ Ես էլ եմ շնորհակալ, տեսնդես։ Սիրելի բարեկամներ, ես հիշեցնեմ, որ հեռանկարի ձևաչափով, Skype-ով մենք զրուցում էինք սննդի անվտանգության տեսչական մարմնի սննդամթերքի անվտանգության վարչության պետ Վահե Դանիելյանի հետ։